Դա համար էլ եկել ենք հավաքվենք սենց։ Տես չի լինում, էլի, պետք չէ։ Բայց դուք վերականգնելու համար որ կառույց եք դիմել, այդ ընթացակարգը ոնց ա եղել։ Հերթագրվել են ոնց որ սա օնլայն։ Դե տված է 20 թվից հետո զրկվածների։ Սխմել եմ, ընդունել է, էլի հերթագրվել եմ։ 18-ին ինչ խնդիր ա, որ 18 սովորել չեն տալիս։ Ես 18 թվին եմ զրկվել, էլի խմբակցություն ա։ Չէ, պատճառաբանությունը ի՞նչն ա։ Պատճառաբանությունն է, որ օրենքը մտել է 2020 թվից հետո։ Ասենք, եթե զրկած են, ինչ տարբերություն 20-ից թե 18-ի։ Ու մինչև այսօր չեն կարողանում վարորդական իրավունք առնել։ Ինչքան ժամանակ ա, որ դիմել եք։ Չէ, արդեն։ Ինչքան ժամանակ ա, որ դիմել եք վարորդականը ստանալու համար, հետ ստանալ։ Ես 10 օր առաջ գնացի Մռու հերթագրվա, իրապես գնացի, դիմեցի, նայեցին, ասում 4 ամիս պակասում ա։ Ես ասի, բա ինչ որ ասում են զիջումներ կա, դու դեսուդի, բա դες բան առայժմ գոյություն չունի։ Գնացեք, ձեզի չի հասնում, վերջ։ Այսինքն դուք ձեզ խաբված եք զգում ամեն դեպքում, որ Նիկոլ Փաշինյանը իր այդ նախընտրական խոստումը չի կատարել։ Չէ, ինքը Հիմա ինչ եք կատարել է, Մասամբ Նիկոլ ուղղակի։ Փաշինյանը Մասամբ չի Նայեք կատարել։ ոնց դարավ է, հրապարակում ասաց բոլոր զրկվածները, հրապարակում բայց հետո հավաքվածներից տարեթիվը մեջ մեծամասնությունը նայեցին, որ Հայաստանում, հա, այսինքն ես եղել եմ կոնկրետ, ես այն վաղ որ անձրևին, որ ինքը եկավ կայնավուշ, հենց այս շարժումը սկսել է, ես եղել եմ, մինչև մի եղել եմ։ Այն վաղ որ ինքը եկավ ասա, այդ վաղ որ ասում էր, ինքը չասեց, որ խոսքի Ռուսաստանի զրկվածին չեմ տալու, սրան չեմ տալու, նրան չեմ տալու, ասի Ինքը ժողովուրդ ասեց ջան, տալիս բոլորին։ եմ։ Այս պայմաններով եմ տալի, մենք սա, ես օրինակ անձամբ երդվում եմ, սաղ իմ ջանը փշաքաղվել է, որ լսել եմ, որ տալիս են իմ պրավեն, այսինքն ես դառնալու եմ նորմալ, կարողանալու եմ առանց վախենալու, առանց ոչի, ես հենց իմի քշում եմ, իմ ավտոն քշում եմ։ Ես հենց իմի ոչ թե եկել եմ, որ քշելու իրավունք վերականգնեմ, չէ, ես քշում եմ, քշելու եմ, իմ համար դա, որտեվ այդ իմ հացի խնդիրն է, ես չեմ թողի, որ խոսքի մի հատ ինչ որ մի բան հիմար ես սոված մնամ կամ իմ երեխեն գա ասի, ասենք, չգիտեմ ինչ կամ վերջը, մի հատ պրոբլեմ ունենամ, ես կարող եմ իմ փողը ստեղծեմ, ես իմ կոմֆորտը ստեղծել եմ, որ կարողանամ մեքենա ունենամ, որ քշեմ։ Ես իմ ես դե կոնկրետ Հայաստանում 10 տարվա պրավա եմ ունեցել, 10 տարվա պրավից դանին թող բացեն, իմ ամենամեծ բանը որ ելել է, ռեմենն ա ելել, որ իմ վրա գրել են։ 10 տարվա մեջ ոչ մի տենց ոչ մի բան չեն կարել, որ, այսինքն, բռնի պրոստը անջատին, էլի, այն որ 100-200 հոգի էինք, բռնին են 120-ին հանին արանքից, մնացինք խոսքի քիչ մարդով, էս էլ դե նորմալ է, էլի, մեկ-երկու գնանք, թողենք եթան, չէ, բայց չէ, տես չի դառնալու, Տես չի դառնալու լինի, տես չի Այսինքն լինի, կապ ծանոթներ չունի ունեք, դա։ որոնք ստացել են արդեն Ես ունեմ, հա, վարորդականը։ ես ունեմ, հա, հա։ Ես Ինչքան ժամանակ մեր ունեք ոնց չեն ստացել։ տվել նախ դե, Նույն օրն առցանց են չեն տվել։ տվել։ Մտել է, մուծել է, գնացել է, վերցրել է։ Նորմալ է Հայաստանում զրկվածներին տալու։ Փաշինյանին ընտրել եք ոնց է Ես պրոստը Ես նրանից չեմ եմ, ընտրել ես նրանից եմ Փաշինյանին զարմանում։ վարորդական իրավունքի համար, ոչ, ես ընտրել եմ ընտրության համար, նու, ես չեմ էլ ուզում, հիմի ասեմ, ես ում եմ ընտրել կամ вообще իրան ընտրել եմ, թե չեմ ընտրել, կամ вообще ինչ որ մեկին ընտրել եմ, թե չէ, ես ոչ ոքու չեմ ընտրել կոնկրետ, ես անձամբ, ոչ ոքու չեմ ընտրել։ Բայց այդ ինչ կապ ունի։ Հիմի եթե եկել ենք խնդրանքով մեր նա մեր վարչապետն է հնում գոռում էր սիրում եմ ձեզ, եթե ոնց է սիրում։ Ես կիսատ պրա։ Ձեր կարծիքով թուրքիականությունը։ Հա, դա իմ կարծիքով չէ, ձեր կարծիքով ոնց է, ոնց եք նայում։ Այսինքն Ռուսաստան, այսինքն ես Հայաստանում կարամ խախտում անեմ խմած, ասենք մի տարի հետո եթե իմ պրավեն վերցրել, Ռուսաստանում ավելի խիստ եք պատժում, որ Ռուսաստանում էլ դուք կոնկրետ չգիտեք էլ ինչ կա, թե չէ, կամ ես դե դատա, որոնցի բռնեցին տան, բան, դատերի վաղ դե ցանի, քրեական գործ որ բացել է։ Դատավորին ասում եմ, պարոն դատավոր, ասում եմ, անօրինականություն ա ելել, այդքան է ճիշտ, առողջություն։ Ասում եմ, անօրինականություն ա ելել, դատավորը հենց գոռում է, ինչ չի դուք գրում, ես տենում եմ, ասում եմ, ես քո քաղաքացին եմ, իմ հանդեպ ապօրինություն ա ելի օտար երկրում, ես իմ իստեմ, ես իմ երկրի, իմ կա, ասենք, այս դատական պրոցեսի մեջ ես իրավունք չունեմ ոչ մի բան, ինչ չի հետաքրքրում, զրկված է всё, ոչ լսին, ոչ բան, ոչ вообще, ոչ մի բան, դե ոնց տենց է պիտի լինել, տենց է պիտի լինել, ես հիմի կոնկրետ ասում եմ, ասենք, եթե չտանել, մեկը ես քշելու եմ, պրոստը չեմ ուզում հանցագործ դառնամ, չեմ Պրոստը ուզում զարմանալին գիտեք որն ա, զարմանալին էն ա, որ այդ տվյալ բազան, ներքին գործերի նախարարության տվյալ բազան։ Միասին են եղել, Արցախի նաստեի բազան, նույն բազան ա եղել։ Ոչ մի տարբերություն չկա։ Ուրեմն բազան գործում է, չէ՞, որ հիմա ուն ազգանունը խփում ես, բազան ուրեմն բերում է, չէ՞։